Education USA-ի կրթական խորհրդատվական կենտրոնի կողմից այսօր մենք իրականացնում ենք Education USA-ի կրթական ցուցահանդես շրջանավարտների մասնակցությամբ։ Արդեն 3-րդ տարին է, ինչ իրականացնում ենք այս ցուցահանդեսը։ Ցուցահանդեսին ներկայացված են թվով 13 համալսարաններ, որոնց ներկայացնում են տվյալ համալսարանի շրջանավարտները։ Մի դեպքում դրանք հանդես են գալիս այն հայ ուսանողները, որոնք իրենց ուսման որոշակի փուլում սովորել են ԱՄՆ տվյալ գուհում, եւ այժմ մեծ ոգևորությամբ փորձում են այդ ինֆորմացիան տարածել հայ ուսանողների մեջ, որպեսզի նրանք եւս կարողանան ապագայում դիմել տվյալ համալսարանը, իսկ մյուս ներկայացնողները հանդես են գալիս խաղաղության կորպուսի կամավորները, ովքեր որոշակի բուհի շրջանավարտ են հանդիսանում։ Եվ ցուցահանդեսի նպատակն է հանրությանը իրազեկել նախ եւ առաջ ամերիկյան խորհուրդների կրթական խորհրդատվական կենտրոնի գործունեության վերաբերյալ, եւ ինչպես նաեւ ԱՄՆ-ում ստանելու հնարավորությունների վերաբերյալ, մասնավորապես հետ բուհական կրթության գիտահետազոտական աշխատանքներ վարելու հնարավորություններին եւ այլն, քանի որ մենք գտնում ենք, որ շատերի համար ԱՄՆ-ում ուսանելը անհնարին մի բան է դարձել, եւ շատերին պետք է ուղղակի մոտիվացնող ինչ-որ միջոցառումներ, եւ նման կրթական ցուցահանդեսները կարծում ենք, որ այդ նպատակին կարող են ծառայել ապագայում։ Ներկայացնում ենք Բուլղարիայի ամերիկյան համալսարանը, այստեղ մեր մոտ ցուցադրված են տարբեր տեսակի ինֆորմացիոն բուկլետներ եւ պոստերներ, այստեղ օրինակ տրված է ընդհանուր ինֆորմացիա կրթաթոշակների վերաբերյալ, երբ դիմել եւ ինչպես դիմել, այստեղ ընդհանուր ինֆորմացիա ընդունելության մասին, ինչու դիմել եւ ինչպես դիմել, այնտեղ սովորել եմ մոտ 5 ամիս English Language Institute-ում, որը նախապատրաստում էր ընդունելության համալսարանին, եւ ընդունվելուց հետո կարծում եմ ցանկացած ուսանող այնտեղ կարող է ստանալ որակյալ կրթություն։ Ներկայացնում ենք IRX կազմակերպությունը, ես սովորել եմ Berea College-ում, Kentucky-ի նահանգի, մեկ տարի սովորել եմ Ամերիկայում, ծրագիր ամբողջությամբ ֆինանսավորվում է Ամերիկյան կառավարության կողմից։ Կարող են դիմել առաջին, երկրորդ, երրորդ կուրսի ուսանողները, չորրորդ կուրսի ուսանողները դիմել, եթե ուսումը 5 տարով է։ Հնարավորություն է տալիս սովորել արտասահմանում, ունենա տարբեր ընկերներ, դա հնարականաբար ուսումը տարբերվում է մեր ուսումից, մեծ ինտելեկտներով վերադառնում է Հայաստան։